Դեպետ իր ստորագրությունն էլ էական նշանակություն չունի խորքում։ Այդուհանդերձ մարդ առաջ ընկավ գիշերով ստորագրեց, երեւ վախեցավ գիշերով կամ առավոտվա դեմ աշխատանքային ժամից դուրս հավանաբար ստորագրեց, որպեսզի ես գործողությունը հավանաբար իր վրա ճնշում չլինի ավելով։ Հավանաբար, դե իրեն գործողությունները գիտեք։ Սրբազան, սակայն եւ ի՞նչ տարբերություն գիշերով աստորագրել առոտ լուսացեքին, հիմա ասեմ, որպեսզի այս գործողությունը իբր թե կանխելու համար ստորագրեց ասելով, դե իմ աշ չունի, հավանաբար, բայց դե պարզվեց, հա, բայց դուք շատ տեղեր գնացել եք, ձեր բողոքի ձայնը արտահայտել եք, պահանջել եք ինչ-որ բան չանել, թեկուզ դրանից հետո էլի արել են։ Այո, կարծում եք դա կապ ուներ իր քայլերի հետ։ Հավանաբար, ես իր տեղը չեմ կարող պատասխան տալ, ես ենթադրում եմ ուղղակի։ Լավ, բա հիմա ի՞նչ է լինելու։ Շատ լավ է լինելու։ Եկել եք այստեղ, որ ի՞նչ անեք, ինչպես կասեր դասականը։ Եկել եք այստեղ, այնտեղ գործողություններ ունեն, ցուցադրություններ ունեն, անելիքներ ունեն։ Բայց դրանից երկիրը չի փրկվում, դրանից երկիրը չի փրկվում։ Դուք անոք եղեք։ Ես կռիվը լավ կռիվ է, անոք եղեք։ Իսկ գրեք, քանի որ Անոք։ 1.5 տարի ըստեյության մնաց խորհրդարանի հերթական ընտրություններին, հնարավոր է դուք շարժման այս ձևաչափով արդեն տեղափոխեք նաև այդ հարցը եւ մասնակցեք ընտրություններին։ Մենք ոչ արտահերթ, ոչ հերթական ընտրությունների խնդիր չենք դրել մեր առջեւ։ Չեք մասնակցի։ Չէ, բնականաբար, չենք էլ հասնելու այնտեղ։ Իսկ ինչ է բայց հեռացնել եք Նիկոլ Փաշինյանին։ Օրը կգա, բարինել եք։ Այսա փաստորեն ճանապարհ է, ապրել չի կարող։ Չգիտեմ, երևի Տեղյակ չեք ակցիա է, թե ոչ։ Հավանաբար։ Շնորհակալություն։ Հանի հետևողներ, այստեղ բաց